71-ամյա Բենիկ Բախշյանը շուրջ մեկ ամիս որովայնի ցավերից, սրտխառնոցից, քաշի կորստից գանգատվելուց հետո Միքայելյան վիրաբուժության ինստիտուտում վիրահատության է ենթարկվել շուրջ 1 միլիոն 600 հազար դրամ արժողությամբ, ապահովագրությամբ անվճար։ Այժմ իրեն լավ է զգում, պատմում է, եկել էր պարզապես ստուգման, երբ իմացել է, որ վիրահատության անհրաժեշտություն կա, մտածել է, որ սեփական միջոցներով պետք է անի։ Ես եկա այստեղ, իմացա, որ ապահովագրությամբ պետք է բան անեմ, ես եկա, որ իմ միջոցներով պետք է բան անեմ։ Հենց պրոֆեսոր Ստեփանյան ասաց, ինչի՞ դուք 71 տարեկան եք, ասեցի, դա կարող է բարդացնեն, դժվարացնեն, ասեց, այդպիսի ոչ մի բան չի լինի, մենք հիմա կգրենք քո հիվանդության, ասենք, պատմությունը, դուք գնացեք որ պոլիկլինիկայում որ գրանցված եք, այնտեղից ձեզ կտան ապահովագրության ուղեգիր կտան։ Այո, եւ գնացի ներկայացա, ոչ մի խնդիր չկար, ուղեգիրը տվեցին եւ փաստորեն իմ վիրահատությունը եւ այստեղ որոշ ծախսեր, ասենք այն դեղամիջոցները, որոնք մտնում էին ապահովագրական բանի մեջ, դա բավականին մեծ գումար է կազմում, եւ դա փաստորեն ես այդ ծախսերից ազատվեցի։ Գոհ է թե ապահովագրության համընդհանուր համակարգից, թե հիվանդանոցի սպասարկումից։ Իհարկե ես գոհ եմ։ Ես ապերախտ չեմ, որ դժգոհ եմ այդպիսի բանից։